Նորից ուզում եմ շնորհավորել այս լուսավոր տոնի առիթով Սուրբ Ծննդի եւ արդեն իր իրավունքների մեջ մտած նոր 2016 թվականի առիթով։ Սուրբ Ծնունդը մեծագույն տոն է, ամենամեծ տոնը երկիր մոլորակի վրա, ամբողջ մարդկության պատմության մեջ։ Սուրբ Ծնունդը Աստծո մտաղացումն, Աստծո ծրագրի ծնունդն է, հին ուխտի ավարտը։ Իսկ հին ուխտը միայն Իսրայելին էր վերաբերվում։ Մենք, որ այդ ուխտի մեջ չկայինք, չունեինք Աստված, չունեինք ուխտ, չունեինք ապագա, չունեինք լույս, մենք այսօր տոնում ենք ծնված մանուկի ծնունդը, ով հիմա նստած է գահին, ով տիրում է ամենին, ամեն բան նրան է պատկանում, որովհետև Աստված նրան տեր էլ արեց, օծյալ էլ, ինչպես հայտարարեց սիրելի Պետրոսը Գործ կառակելոց երկրորդ գլխում։ Ծնվել էր հրեաների թագավորը, ով եկել էր, որ նրանց համար, ովքեր կորած էին Աստծո հետ ուխտ չունենալու պատճառով, հեթանոս էին եւ անաստված, որովհետեւ ուրախությունը բոլոր ժողովրդին պիտի լիներ, ոչ միայն ուխտի ժողովրդին։ Սուրբ Ծնունդը նաեւ մեր հույսի ծնունդն է, մեր փրկության ծնունդը։ Այսօր դու կարող ես նորից վերագտնել քո կորցրած հույսերը, ալելույա, որովհետև Հիսուս ծնվեց եւ հայտնվեց։ Սուրբ Ծնունդը մեր փրկության ծնունդն է, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարը, մինչև իր միածին որդին տվեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ ունենա հավիտենական կյանք։ Սուրբ Ծննդով սկսվեց մեր փրկության գործը, Սուրբ Ծննդով սկսվեց Աստծո սիրո աշխարհին դրսևորումը, ցուցադրումը, փառք Տիրոջը։ Առաջի Կորինթացի 15:22-ում գրվածը, որովհետև Ադամով ամենը մեռնում են, Քրիստոսով ամենը կենթանանում են, քանի որ Ադամով արդեն հասցրել էին ամենը մեռնել, Քրիստոս պետք էր, որ ամենին կենթանացներ, ալելույա, մանուկի ծնունդը մեր կենթանության հույսն էր, ալելույա։ Աստված ստեղծագործությունից առաջ ծրագիր ուներ, իր ստեղծված մարդուն այնպես, որպես տիրակալ հաստատեր երկրի վրա, ամեն բանի վրա պիտի տիրեր մարդը, ամեն բան պիտի ենթարկվեր մարդուն, մարդը վեր էր բոլորից, իշխան էր կարգված ամենից։ Երբ որ Աստված ստեղծագործությունն արեց առաջի օր, երկրորդ օր, երրորդ օր, չորրորդ օր, հինգերորդ օր, ամեն ինչ ստեղծեց, վեցերորդ օրը մարդուն ստեղծեց եւ ասեց, օրհնեց մարդուն ու ասեց, աճեցեք, շատացեք, լցրեք երկիրը, մարդը պիտի լցներ երկիրը, պիտի իշխեր, տիրեր մնացած ամբողջ ստեղծագործության վրա։ Աստված մարդուն ստեղծեց եւ օժտեց արարելու, իշխելու, տիրելու հատկությունով։ Բայց պատմությունը գիտենք, մարդը չմնաց այդ կոչումի մեջ եւ կորցրեց երկրի վրա իշխելու եւ տիրելու Աստծու տված իշխանությունը։ Աթամին խապելով Սատանան վերցրեց նրանից իշխանությունը եւ իրավունքը երկրի վրա տիրելու։ Փաստորեն մինչեւ մեղանչելը Ադամը, կարելի է այսպես ասել, Աստված էր երկրի վրա, ամեն ինչ պիտի ենթարկվեր, ամեն ինչ նրա ոտքերի տակ էր դրել Աստված։ Եվ ահա, Աստված աշխարհ ուղարկեց իր Անդրանիկ որդին, իր միածին որդին, որ երկիր կա, մարդանա, դառնա միջնորդ, Սուրբ Աստծո եւ մեղավոր մարդկանց միջև, եւ մարդկանց հաշտեցնի Աստված հոր հետ։ Ահա Սուրբ Ծննդի իմաստը, ահա Սուրբ Ծննդի խորհուրդը, եկավ, որ փնտրի եւ փրկի կորածին, խավարի մեջ խարխափող մարդկանց լուսավորի, որ կույրը կույրին չառաջնորդի եւ երկուսը փոսում չհայտնվեն, եկավ, որ կյանք տա, հոգևորապես մեռած մարդկությանը, եկավ, որ դառնա ճանապարհ, որ մարդիկ այդ ճանապարհով գնան իրենց հոր մոտ, եկավ, որ Աստծո հարստությունը, Աստծո սեփականությունը, այսինքն մարդուն, որ Սատանան գողացել էր, վերադարձնի Աստծուն, այսինքն անմահ հոգիների օրինական Տիրոջը։ Եվ ահա Սաղմոս 40-ում կարդում ենք 6-9 համարներում,
պատարակի եւ ընծայի չհավանեցիր, բայց ականջներս բաց արեցիր, ողջակեզի եւ մեղքի համար պատարակ չպահանջեցիր, ապա ասեցի, ահա ես, գալիս եմ, գրքի տոմսումը գրված է ինձ համար, քո կամքը կատարել կամեցա, ով Աստված, եւ քո օրենքը իմ սրտի մեջ է, ալելույա, ահա հոժարությունը, որ Հիսուս համաձայնվեց, մենք չգիտենք երկնքում ինչ խոսակցություն եղա, որովհետեւ այդ մասին չկա, եւ մենք չգիտենք հայրը, ինչպես դիմեց որդուն, որ այդ ծրագիրն իրականացնի, բայց մենք գիտենք որդու պատասխանը, որ ասեց, ապա ասեցի, ես գալիս եմ, գրքի տոմսումը գրված է ինձ համար, քո կամքը կատարել կամեցա, ով Աստված եւ քո օրենքը իմ սրտի մեջ է, եւ ահա, իր սրտի մեջ Աստծո օրենքը վերցրած, Աստծո կամքին հնազանդ, Աստված մարդացավ, ծնվեց մսուրում, Եվ դրանով կատարվեց հին ուխտի բոլոր մարգարեությունները։ Իհարկե ես չեմ ուզում սրանից այն կողմ ծննդի մասին շատ պատմություններ պատմեմ, որովհետև դուք այդ պատմությունները գիտեք, ես ավելի շատ, քանի որ սա մեր ոչ միայն Սուրբ ծննդի պաշտամունքն այլ նաև այս տարվա 2016 թվականի առաջի պաշտամունքը։ Եվ ես այսքանով ծննդի մասը ուզում եմ սահմանափակեմ եւ տեղափոխվենք ուրիշ բան, ուրիշ տեղ, եւ ուզում եմ հիշել, երեկ երեկոյան եւ երբ որ մտնով անցնում էինք այս ճանապարհներով, մարդիկ էին գնում փոքր ամանների մեջ լույսեր իրենց հետ տանելու, այդ մարդիկ հավատում են, որ այդ լույսը, որ տանեն իրանց տուն, եթե անգամ իրանք չարագործ ապրեն կամ չգիտեմ ինչ, այդ լույսը իրենց պահելու է, սիրելի ժողովուրդ, մի խափվեք, լույսը պիտի լինի ներսում, Իսկ նրանք, ովքեր կարիք ունեն դա հասկանալու, դիմեն սևակին, ինքը կբացատրի, ինքը ասում էր, Տեր, փչի նրանց բոլոր մոմերը, ովքեր չարագործ են, հանգցրու նրանց լապտերներն ամեն, թող մեր սրտի լույսը լուսավորի և մեզ, և մեր բարիգործերը տեսնեն մարդիկ և փառք տան Աստծուն, լույսը ներսում պիտի լինի, Որտեղից ուզում ես լույս տար, այդ լույսը քեզ չի օգնի, եթե քո ներսում լույս չկա։ Հիսուսն հայտարարեց, ես եմ աշխարհի լույսը, եթե մեկնիմ հետևից կա, նա խավարի մեջ չի մնա։ Հիսուսի հետևից քայլեք, սա է ամենապահով ճանապարհը, ոչ թե ինչ-որ լույս։ Միգուցե գեղեցիկ արարողությունները վատ բան չեն, բայց հոգևոր բովանդակություն չունեն ուղղակի։ Գեղեցիկ ծիսակատարությունները լավ բան են, բայց եթե դրանք խորը հոգևոր բովանդակություն չունեն, դա արդեն շատ մեծ օգուտ չի։ Ինչև է, սա մեր խնդիրը չի ավելի շատ, ուղղակի ուզեցի մեկ-երկու բառով արձագանքեմ։ Սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, մենք նոր ժամանակահատված ենք մտել, ինչ է սպասվում այս տարում մեզ, ինձ և քեզ, ով գիտի, ով գիտի, ես չգիտեմ, Ես կարծում եմ ոչ ոք չգիտի, ոչ ոք չգիտի, ապագային պիտի սովորենք նայել առանց վախի, լսեք, ապագայի նկատմամբ հավատքի հականիշը ոչ թե անհավատությունն է, այլ ապագայի նկատմամբ հավատքի հականիշը վախն է, ուշադիր լսեք, ես ինչ-որ բան ուզում եմ ասել, ես հիմք եմ պատրաստում, Մենք մտնում ենք մի ժամանակահատված, որ երեք և առաջի օրը չենք մտել ու չենք անցել։ Նորից չհարցնեմ, անիմաստ չլինի, չկրկնվեմ նորից, ով 16 թվականն ապրել երբև է, հասկանալի է։ Եթե հարցնեմ, ով ա եղել Փարիզում, ձերքեր կբարձրանան, ով ա եղել, չգիտեմ, այսինչ տեղը ձերքեր կբարձրանան, բայց եթե հարցնեմ, ովքեր են ապրել 16 թվականին սրանից 10 օր առաջ և դրանից առաջ, ոչ ոք չի ապրել։ Որովհետև, ընդամենը 16 թվականը իր 6-րդ օրն է թևակոխել, փառք տիրոջ այսօրվա համար, ամեն, ժամանակը հնարավոր չի կանգնացնել և դրա համար ապագային պետք է պատրաստվել այսօր, որովհետև չգիտենք ապագան ինչ կբերի իր հետ մեզ, ոչ ոք չգիտի, ոչ ոք չգիտի, ոչ ոք չգիտի, եթե ինֆորմացիան ճիշտ էր Վալեր Եղբարջան Վարդի մամայի հետ կապված, այո, մեր քույրիկը հենց այստեղ էր, ես իմ դիմացն էր նստում ես ուղղության վրա և ես միշտ իրան տեսնում էի, 80-ի 7-րդ տարեկանում
խաղաղությամբ գնաց տիրոջ մոտ, օրհնյալ լինի տիրոջ անունով ննջածները, օրհնյալ լինի Աստված, որ մարդկանց կյանք է տալիս, որ վայելեն կյանքը եւ խաղաղությունով իր մոտատանում։ Նա մեր Աստվածն է, ինչպես ասում է Սաղմոս 2-ն, որ մեզ առաջնորդում է մինչև մահ։ Այս մեր սիրելի քույրիկին Տերն առաջնորդեց մինչև մահ, մինչև մի շաբաթ առաջ ինքը մեզ հետ էր։ Ինչ հրաշալի է ապրել էսպես։ Լսեք, ձեր ճակատագիրը կապեք տիրոջ հետ, տիրոջ տան հետ։ Այսպես են ապրում տիրոջ տան մեջ եղողները եւ այսպես խաղաղությամբ գնում են իրենց տիրոջ մոտ։ Նորից կրկնեմ, ոչ ոք չգիտի, թե ինչ պիտի լինի։ Եվ ես ուզում եմ, որպեսզի ասելիքս ավելի տպավորիչ լինի, ես ուզում եմ վերադառնանք Սուրբ Գրքին եւ մի պատմություն վերցնենք եւ այդ պատմությամբ նաեւ տեսնենք մեր ապագան, մեր ընթացքը, թե ինչպես պիտի անցնենք տիրոջ հետ։ Երկրորդ օրինաց 8-րդ գլուխ 7-ից 9 համարներն եմ կարդում։ Որովհետև քո Եհովա Աստվածը քեզ տանում է մի լավ երկիր։ Բռնեք։ Ամուր բռնեք։ Քո Տեր Աստվածը քեզ տանում է մի լավ երկիր։ Ամեն։ Այդ երկիրը Իսրայելը նախկինում չէր եղել։ Չէր եղել երբեք։ Մի երկիր առատ դաշտերից եւ սարերից բխող գետերով, աղբյուրներով եւ խորը ջրերով, մի երկիր առատ ծորենով, գարիով, այգիներով, թզենիներով եւ նռնենիներով, յուղ տվող ձիթենիների եւ մեղրի երկիր, մի երկիր, որի մեջ չքավորությամբ չես ուտելու հացը եւ որի մեջ բնավ մի բան պակաս չես ունենալու, մի երկիր, որի քարերը երկաթ են եւ որի լեռներից պղինձ են հանում։ Ախոստում է Իսրայել ժողովրդին, որ Տերը քեզ պատրաստում է այսպիսի մի երկիր տանի։ Այսպիսի խոստումներ մենք կարող ենք գտնել բազում, բազումները Սուրբ Գրքի մեջ, Ավետարանի մեջ։ Տերը մեզ հանեց խավարից, որ լույսի տանի, մեզ փոխեց խավարի իշխանությունից դեպի լուսավոր թագավորություն, որ ժողովուրդ չէինք, ժողովուրդ դարձրեց սեփական, ընտիր ազգ, սեփական քահանայություն, որ նրա առաքինությունները պատմենք։ Այո, եւ ուրիշ շատ հարյուրավոր խոստումներ, բայց մենք այս ուղությամբ պիտի գնանք։ Եվ ահա, եկել էր ժամանակը, որ Տերը իր ժողովրդին պիտի ապացուցեր, որ իր որևէ խոսք անհետևանք չի մնում, այլ կատարվում է բոլորը, որովհետև տիրոջ բերանը խոսեց։ Եվ ահա, Եսուի 3-րդ, 4-րդ գլուխների վրա կանգ պիտի առնենք մի պատմություն, հրաշալի պատմություն։ Եվ այս պատմության մեջ եթե դու չտեսնես, չկարողանաս տեսնել քո այս տարին, չկարողանաս տեսնել տիրոջ խոստումները վերցնելը, չկարողանաս տիրոջ խոստումներին հավատարիմ ապրես, ինչպես այն ժամանակ վարվեցին, դու շատ բան տանուլ կտաս, որովհետև չգիտես այս տարի ինչ պիտի բերի։ Ուղղակի ես այսօր ուզում եմ քեզ ասել, թե ինչ եմ սպասում ես այս տարվանից, եւ քանի որ չգիտեմ, թե ինչ կբերի այս տարին, ինչպես եմ որոշել ապրել այս տարի եւ ինչ պիտի անեմ։ Եթե քեզ կհետարկրի, միացի, իսկ եթե ոչ, ափսոսում եմ, դժվարությունները շատ կլինեն եւ ազատող չի լինի։ Եվ ահա, հասել էին մի տեղ եւ պիտի անցնեին Հորդանանը։ Ես կարդում եմ Հեսուի գրքի 3-րդ գրքի 15-րդ խոսքը։ Եվ հենց որ տապանակը վերառնողները մինչև Հորդանան հասան եւ տապանակը վերառնող քահանաների ոտքերը ջրերքի եսրին մխրճվեցան, որովհետեւ հունցքի բոլոր ժամանակ Հորդանանը լիքներ լինում եւ բոլոր եզերքների վրա էր լինում։ Աստված ժողովրդին բերել էր Հորդանանի ապ, որ անցնեն այն ժամանակ, երբ որ այդ գետն անցնելը հնարավոր չէր, վտանգավոր էր, խիստ վտանգավոր, եւ ոչ ոք չէր կարող վստահ լինել, որ կարող էին առանց Աստծո այդ գետը այդքան հեղեղված ժամանակ անցնել, որովհետեւ նկարագրությունը հետեւյալն է։ Միայն հունցքի ժամանակ Հորդանանը բարձրանում էր, հորդառատ էր դառնում, հեղեղվում էր իր ափերով, լյուլի, եւ շատ վտանգավոր էր, որովհետեւ ինչպես գիտեք, Հորդանանը լեռնային գետ է։ Իհարկե, այսօրվա Հորդանանը շատ փոքրիկ արվակ է, որովհետեւ հրեաները ջուր չունենալու պատճառով ամբողջ
հենց սկզբնաղբյուրներից, վտակներից են վերցնում ջուրը խողովակների մեջ, որ շատ կորուստ չունենա։ Բայց այն ժամանակ այդ ամբողջ ջրերը հորդառատ գետ էին դառնում, եւ հունցքի ժամանակ ափե ափ, եւ լեռնային գետերը, ինչպես գիտեք, շատ արագ են հոսում, եւ այդ արագ հոսածով գետերի մեջ մտնելը բոլորովին վտանգավոր է, այն էլ այդքան ջրառատ ժամանակ։ Թե ինչու Տերը չէր կարող եւս 1-2 ամիս համբերել, մինչեւ այդ ջրերը կցամաքեին։ Տերը չի համբերում երբեք, Տեր ամեն բան ուզում է իր ժամանակին անի։ Օ, դու չգիտես, Տերը քեզ այցելելու է հենց այն ժամանակ, որ քեզ կթվա, թե սեփական ուժերով այլևս անհնար է ոչինչ անելը։ Եվ ահա ժողովրդին հասցրել էր այստեղ։ Եվ անցյալը մնացել էր հետևում, արջևում հորդառատ գետներ եւ անհայտ երկիր, որտեղ պիտի մտնեին։ Մի բան գիտեին, որ այդ երկրում շատ առատ է ամեն ինչ, այդ երկրում ապրում են մարդիկ, որոնք հսկաներ են, այդ երկրի մարդիկ ունեն երկաթե զենքեր, այն ինչ չուներ Իսրայելը։ Կարող էին փայտ վերցնել, կարող էին քար վերցնել, բայց երկաթի զենքեր չունեին։ Պիտի առնչվեին մի նոր տարածքի հետ, մի նոր ժողովրդի հետ, պիտի առնչվեին մի զենքի հետ, որի հետ իրենք ամեն այն դեպս այդ սերունդը գործ չեր ունեցել Հեսուից բացի։ Այն սերունդը, որը պիտի անցներ Հորդանանը, դեռ երբեք պատերազմի չէր մասնակցել, երբեք սուր չէր կրել, որովհետև սուր կրող բոլոր մարդիկ ընկան իրենց անհավատության պատճառով։ Սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, ես նորից կրկնեմ, մեզանից ոչ ոք չգիտի այս տարի Հորդանանը ինչ կբերի եւ այս տարի Հորդանանը որքան կբարձրանա։ Դրա համար, քանի որ մենք չգիտենք, մտնում ենք անհայտություն, մենք մի բան պետք է հստակ գիտենանք։ Եթե սա գիտենանք, մեր մնացած անել, չանելը, քիչ արեցիր, այսպես արեցիր, այսպես խոսեցիր, դրանք երկրորդական կդառնան։ Մի բան, քանի որ չգիտես, թե ինչ կքա, վստահի նրան, ով բերելու է այդ ժամանակը, ով տալու է քեզ այդ ժամանակը, որովհետև բոլորս գիտենք, որ ժամանակների վրա իշխում է Աստված։ Փառք Տիրոջը։ Պիտի մտնենք մի տարածք, որտեղ կան հասուն արտեր։ Այդ Հորդանանից, հորդառատ Հորդանանից այն կողմ արդեն հունցքը հասել էր։ Եթե պատմությանը նայեք, երբ որ Իսրայելն անցավ, մտավ, անմիջապես սկսեցին հունց հնձել, որովհետև արտերն արդեն հասել էին, եւ սկսեցին նոր հաց պատրաստել, ուտել, եւ հենց այդ ժամանակ մանանան դադարեց։ Մինչեւ այդ մանանայով էին սնվում։ Հիմա այս տարի ես հավատում եմ, Աստված մեզ անցկացնում է մի շրջան, մի տեղ, որտեղ բոլորովին մենք չենք եղել։ Գիտենք Տիրոջ հետ մենք անապատ չենք գնալու։ Գիտենք, որ Տերը մեզ հունցքով առատ երկիր է տանելու։ Գիտենք, որ այդ երկրում լինելու են գողացողներ, այդ երկրում լինելու են զենք ունեցող, երկաթյա զենքեր ունեցող մարդիկ, հափշտակողներ, թրջուններ, որոնք մեր սերմը պիտի ցանեն։ Այնտեղ զորավոր մարդիկ կան, որ մենք մեր ուժերով չենք կարող։ Այստեղ շատ հասկանալի է դառնում ինձ համար, եւ ես կարծում եմ ձեզ համար նույնպես, Մովսեսի աղոթքը, որ ասում էր, Տեր, եթե քո ներկայությունը մեզ հետ չլինի, եթե դու մեր առաջից չգնաս, այստեղից մի տար մեզ, մի անի։ Ես հիմա Տիրոջ առաջ ասում եմ, առանց քեզ ես չեմ կարող ապրել մի վայրկյան, առանց քեզ ես չեմ կարող այն բոլոր մարտահրավերների դիմաց կանգնեմ, որ կա արդեն եւ լինելու է դեռ։ Ոչ ոք չի կարող, եւ դրա համար մեզ հրաշալի առիթ է տրված։ Մարդկորեն որևէ շանս չկար, ոչ գետն անցնելու եւ ոչ էլ այդ զորավոր հսկաների հետ պատերազմելու, որովհետև պատերազմողներ, փորձառու մարդիկ չկային, փաստորեն Իսրայելը զորք չուներ։
Իսրայելը բանակ չուներ, որովհետև բոլոր զենքի սովորած մարդիկ արդեն մեռել էին։ Մնացել էր մեկ Հեսուն և Քավեբը։ Եվ ահա, սա Աստված մի նպատակով էր անում, որ իր ժողովուրդը, իր հույսը, իր վրա դնի։ Ինչ եմ ես այսօր քարոզում։ Այս ժամանակահատվածը, որ Աստված տվել է քեզ, ապրի հույսդ Աստծո վրա դրած։ Ասում եմ քեզ, քո սեփական ուժերով դու չես կարող հաղթահարել։ Մարդ արավերներին դու չես կարող դիմանալ։ Այն խնդիրները, որ քո առաջ կծանրանան, քո սեփական ուժերով դու չես կարող լուծել։ Անհնար է։ Կոնե իմ համար սա անհնար է։ Ինձ համար անհնար է։ Բայց փակուղի չի։ Ես որոշել եմ, եթե անգամ հորդանանը եզրը վարարել, եթե անգամ հսկաների հետ գործ պիտի ունենամ, ես որոշել եմ, իմ հույսը Աստծո վրա դնեմ։ Ես ուզում եմ օգտվեմ ինձ ընձեռված մեծագույն հնարավորությունից և թույլ չտամ, որ այդ հնարավորությունն իմ կողքով անցնի Աստծուն ապավինելու հնարավորությունից։ Ես հավատում եմ բոլոր առողջ դատողության մարդիկ հիմա ամբողջությամ պիտի լինեն ինձ հետ։ Բարձրացած գետն անցնել անհնար էր, անցնելու պարագայում էլ, նրանք չէին կարողանա պայքարել, պատերազմել, ենդեղ եղած հսկաների հետ։ Աստված մեզ, ինձ և քեզ, շատ լուրջ և շատ վտանգավոր հանձնարարություն է տալիս, այս տարի, պաստորեն, պիտի մենք գիտակցենք, որ առանց իրեն մենք չենք կարող այդ հանձնարարությունը կատարել։ Չենք կարող։ Մենք կհաջողվենք մի պարագայում, եթե մեր հույսն ամբողջությամբ Աստծո վրա դնենք։ Մեզ կհաջողվի մեր բոլոր ծրագրերն իրականացնել։ Եկեղեցում, ընտանիքում, աշխատանքի մեջ, բիզնեսի մեջ, ամենուր, մի պարագայում, երբ որ մենք ամբողջ մեր հույսը Աստծո վրա դնենք, ժողովուրդ, լսեք, ես շատ լուրջ բան եմ ասում, ձեր հույսն Աստծո վրա դնեք։ Մարգարեն անգամ ասում էր, անիծյալ լինի այն մարդը, որ մարդու վրա է իր հույսը դնում և իր բազուկն է իր համար հենարան դարձնում։ Մի օր խայտառակ կլինես, մի օր այդ մարդը ուղղակի չի կարողանալու քո խնդիրը լուծի, բայց Աստծո հետ պարտություն չկա, որովհետև իմ Աստվածը երբեք չի պարտվում։ Եվ դրա համար ես նորից ու նորից, եթե շատ օգտագործեմ այս արտահայտությունը, մի նպատակով պիտի օգտագործեմ, որ ձեր ուղեղների մեջ, ձեր մտքերի մեջ դաջվի, բայց ունեք հնարավորություն, Աստծուն ապավինելու հնարավորությունը։ Աստված մեր հետ է, որովհետև ծնվեց Էմանուելը, որ թարգմանվում է Աստված մեզ հետ։ Նորից ասեմ, ես օգտվում եմ ինձ ընձեռված մեծագույն հնարավորությունից, ես տիրոջն եմ ապավինում, հույսս Աստծո վրա եմ տնում, ես առանց Աստծո ոչ մի շանս չունեմ, առանց Աստծո ես դատապարտված եմ, հենց սկզբից։ Բայց փառք Աստծո, որ Աստված ինձ իմաստություն է տվել, որպեսզի հույսս իր վրա տնեմ։ Առաջի բանը, որ Աստված ուզում էր, որ այդ ժողովուրդը այս մեծ գետանցումից առաջ հիշեր, Աստված ասում էր, հետ նայեք ու տեսեք, որտեղից տերը ձեզ անցկացրել, նայեք տեսեք 40 տարի առաջ ինչպես կարմիր ծովը ճեղքվեց և դուք ապահով դուրս եկաք այնտեղից, արդեն փորձառությունը կար, նայեք տեսեք, երբ որ ջուր չկար,
Աստված ձեզ վեմից ջուր բխեցրեց։ Նայեք տեսեք, երբ որ հաց չկար, Աստված երկնքից մանանա իջացրեց։ Նայեք տեսեք, երբ որ միս ուզեցիք, Աստված այնքան լորամարգիներ բերեց, որ այնքան կերակ, որ արդեն զզվել էիք դրանցից։ Աստված ամեն բան կարող է անել։ Աստված անապատները ծաղկեցնող Աստված է։ Ոչինչ կո իրավիճակը 2015 թվականին, որ շատ մխիթարական չի եղել, ոչինչ որ կո տնտեսական, ֆինանսական, աշխատանքային, բիզնեսի հաջողությունները մեծ չեն եղել, դու կարող ես բարել ավել այս տարի, հավատարիմ լինելով Աստծուն, հնազանդվելով Աստծուն, Աստծո պահանջը կատարելով, Աստծո բաժինը տալով, ապահովագրես և հույսդ Աստծո վրա դնես։ Ամեն, դու այդ կարող ես անել, եթե չանես, գոնե, ես քո առաջ ամպարտեմ։ Աստված ուզում էր, որ հիշեին Եգիպտոսից դուրս գալը, կարմիր ծովից ճեղքելը, կարմիր ծովը ճեղքելը, Աստված ուզում էր, որ հիշեին կրակի սյունը, որ գիշերը իջնում էր և տաքացնում, Աստված ուզում էր հիշեին ամպի սյունը, որ գալիս էր և կիզիչ արևից անապատի մեջ պահում, դուք չեք կարող պատկերացնել, նրանք կհալվեին արևի տակ, եթե այդ հովանին չլիներ, Աստծո հովանին։ Մենք հաճախ արևից ու անձրևից էլ կհալվենք, եթե Աստծո հովանին չլինի, եթե Աստծո պաշտպանությունը մեզ հետ չլինի, բայց Աստված կրակի սյուն էր ուղարկել նրանց, և կրակի սյունը 40 տարի նրանց ջերմացրեց։ Դուք պատկերացնում եք, նրանք չունեին ոչ մի վառարան, չունեին ոչ մի վառելանյութ, նրանք 40 տարի ապրեցին ձմեռը և գիշերը։ Ինչպես գիտեք, անապատում ցերեկ եթե անգամ սաստիկ շոկ է լինում, գիշերը սաստիկ ցուրտ, որ հնարավոր չի։ Հիշեք Հակոբի պատմությունը, որ ասում էր, որ ամբողջ այս տարիների ընթացքում ամառը ցերեկը արևներ ինձ այրում, գիշերն էլ ցուրտ է ինձ մաշում։ Այդպիսի իրավիճակ էր, 40 տարի Աստված իր ամպի սյունը որպես հովանի թույլ չէր տալիս, որ արևը նրանց խորշակը հարանի, իսկ գիշերը, երբ որ սկսում էր ցրտել, իջնում էր ամպի սյունը։ Տերն ուզում էր, որ հետ նային և ամեն բան կարողանային ռեալ, իրական գնահատել։ Իմ սիրելի քույր եղբայրներ, եկեք անկեղծ լինենք, շատ լուրջ եմ ասում, երբեմն լուրջ բաներն այնքան ջրիկ են ասում, որ իմաստը կորում է, բայց եկեք անկեղծ լինենք։ Ես այն կարծիքին չեմ, որ հիմա մեկին կկանչեմ ու կասի, գիտեք, այս ձեռքս մի փոքր ոնց որ ցավում էր ու հիմա էլ չի ցավում, չէ, դրանք երկրորդական բաներ են, դու կարող էիր ապրել, եթե Աստված քեզ կյանք չտար։ Սա լուրջ վերաբերվեք, Ռուբիկ եղբայր, օրինակ ինձ չի ապրեմ, դեռ ես 30 տարեկան եմ, 40 տարեկան եմ, 50 տարեկան եմ, ես չգիտեմ ինչ, առողջ եմ, խոլեստերինը նորմալ է, սրտիս աշխատանքը գերազանց, բժիշկն էլ ինձ ասել է, գնա 100 տարի ապրի։ Քո բժիշկը, եթե քեզ այդպիսի բան ասել, ուրեմն իմացեք, նրանից անխելք մարդ չկա, իրա մոտ մի գնացեք, փոխեք բժշկին։ Ես ձեզ ասում եմ, ոչ ոք չգիտի վաղվա օրը, սա ասում է Սուրբ գիրքը, ոչ ոք չգիտի, ինչև է, հիշեք, եթե հետ նայլու լինեք, տերն ինչպիսի ողորմություն արել, կամ մեկը, անկեղծ, արդեն ձևի համար չի, Աստծու առաջ, կամ մեկը, որը իսկապես համոզված է, եթե տերը չպահեր այն օրը, ինքը չէր լինի, եթե տերը չպահեր այնտեղ, ինքը կկորեր, կա այդպիսի մարդիկ։ Ալելույա։ Ուզում եմ քեզ ասել լավագույն նորություններից մեկը, Աստված չի փոխվում, Աստված չի պատրաստվում փոխվել 2016 թվականին, Աստված նույնն է, երեկ այսօր ու հավիտյան, ալելույա։ Մինչև այստեղ հասնող Աստված մեզ պիտի հասնի նաև այնտեղ, որտեղ ինքը նախանշել է, ամեն։ Նա, որը սկսեց այս բարի գործը ձեզանում, նա կհասցնի ավարտին էլ, պիտի հասցնի ավարտին, նա քեզ հետ կլինի, եթե դու նրան չթողես, նա քեզ կօգնի, եթե դու նրան վստահես, նա քեզ կազատի, եթե նրան ապավինես, նրա հետ կորուստ, նրա հետ կորուստ չկա ուղղակի, նրա հետ ձեռքբերում կա, ալելույա, փառք Տիրոջը։ Հետ նայեք ու տեսեք, թե Տերը ինչպիսի հրաշալի կերպով շատ անգամներ քեզ ազատեց։
Ես եթե հիշելու լինեմ, Դավիթին կմիանամ ու իմ աստունի հետ կասեմ, եթե փորձեմ հաշվել, անհաշիվ են, չեն կարող հաշվել։ Դավիթը մի օր այդպիսի գործ ձեռնարկեց։ Ահա այստեղ Սավուղի ձեռքից, այստեղ արջի, արյուծի, Գողյաթի, չգիտեմ, հետո տեսավ, չէ, ժամանակը բավական չի, մտածեց։ Միևնույն է, բոլորը չեմ կարող հիշել։ Ու գրեց, շատ են քո ողորմությունները Տեր։ Եթե հաշվելու լինեմ, նրանք հաշվից շատ են։ Իմ համար ես կարող եմ ասել, մինչև այստեղ հասցնող Տերը ինձ խոստացել է հասցնել, ուղղակի ինձ ասել է, մի վախեցի, վստահի ինձ, հավատա ինձ, ալելույա, փառք Տիրոջը։ Երկրորդ բանը, որ ես ուզում եմ մեր ուշադրությունը դարձնենք, առաջինը, Տերն ասում էր, հետ նայեք ու տեսեք, թե ինչպիսի տեղերով եմ ես ձեզ բերել հասցրել այստեղ։ Երկրորդ բանը, որ Տերն ասում էր այս պատմության մեջ, կարդացեք, թե քանի որ ես շատ մեծ տեղերից եմ վերցել, հիմնականում երրորդ, չորրորդ գլուխները Եսուի կարդացեք։ Եվ տեսեք, Եսու երրորդ գլխի առաջի երեք համարները։ Եվ Եսուն առավոտ վաղ վեր կացավ, և ինքը և բոլոր իսրայելի որդիները չվեցին Սատիմից, և եկան մինչև Հորդանանը, և անցնելուց առաջ այնտեղ իջևան արին։ Եվ երեք օր հետո ոստիկանները բանակի միջով նանցան և ժողովրդին պատվիրեցին ասելով, երբ որ տեսնեք ձեր Տեր Աստծո ուխտի տապանակը և ղևտացի քահանաներին նրան տանելիս, դուք էլ ձեր տեղիցը չվեցեք և նրա հետևիցը գնացեք, ալելույա, ալելույա, ինչպիսի հրաշալի ուղեցույց, ինչպիսի հրաշալի ինստրուկցիա, գնացեք Տիրոջ հետևից, Տիրոջ ներկայությունն էր խորհրդանշում, Տիրոջ ներկայության կերպարն էր ուխտի տապանակը այն օրերին, և ոստիկանները ման էին գալիս ժողովրդի մեջ ու ասում էին, ժողովուրդ կարգ պաշտպանեք, կարգ պաշտպանեք, իսկ կարգը հետևյալն է, կարգ համար առաջին, Տիրոջ հետևից գնացեք, կարգ համար երկրորդ, Տիրոջ հետևից գնացեք, կարգ համար 100-երորդ, Տիրոջ հետևից գնացեք, Տիրոջ առաջնորդությամբ գնացեք, ալելույա, փառք Տիրոջը, ինչ հրաշալի ուղեցույց է տրված մեզ, Տեր, եթե դու մեզ հետ չես լինելու, այստեղից մի հանի մեզ, անապատն ավելի լավ է քո հետ, քան խոստացված երկիր առանց քեզ, մի տար այստեղից, մի տար։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ես ինչ-որ մեկի համար հիմա ասում եմ, եթե ընտրության առաջ կկանգնեք և այդ ընտրությունը ձեզ մի կողմից կզրկի հոգևոր արժեքներից և մյուս կողմից ձեզ առատորեն նյութական բանիքներ կտա, հրաժարվեք, մի ընդունեք, դրա վերջը վատ կլինի, որովհետև նյութական բանիքները երբեմն նրանք, ովքեր անիմաստ են ու չեն կարողանում նյութական բանիքների իսկական տեղը իմանալու դնել, նրանք Տիրոջից հեռանում են և մեծ կորուստներ են ունենում։ Ուրեմն, երկրորդ բանը, Տիրոջ ներկայությունով ապրեք, առանց Տիրոջ մի ապրեք, օրը սկսեք Տիրոջ հետ, օրը սկսեք Տիրոջ վրանում, օրը սկսեք Տիրոջը փառք տալով, օրը վերցրեք Տիրոջ ձեռքից որպես նվեր, որպես օրհնություն, որպես հարստություն, մի տրտնջացեք ոչ մի օրվա համար, ես ինչ վատ օր էր, վատ օր չի լինում, օրերը նույն օրերն են, վատ իրավիճակներ են լինում, իսկ այդ իրավիճակները շատ հաճախ մեր որոշումից է կախված լինում, ամեն, ամեն, փառք Տիրոջը։ Հեսու երրորդ գլխի 9-ից 11 համարներն եմ կարդում։ Եվ Հեսուն ասեց Իսրայելի որդկանցը, մոտեցեք այստեղ, և ձեր Տեր Աստծո խոսքերը լսեցեք։ Եվ Հեսուն ասեց, սրանով կիմանաք, որ կենդանի Աստվածը ձեր միջումն է, և ձեր առաջիցը հալեցնելով հալելույա քանանացիներին, քետացիներին, խևացիներին, փերեզացիներին, գերգեսացիներին, ամորհացիներին և հեբուսացիներին, ահա բոլոր երկիրը Տիրոջ ուխտի, երկրի Տիրոջ ուխտի տապանակը ձեր առաջը կանցնի Հորդանանի մեջ, ալելույա, ամբողջ երկրի Տիրոջ ուխտի տապանակը ձեր առջևից կանցնի, երբ որ Տերը հանձնարարություն է տալիս, երբ որ Տերը ժամանակ է տալիս, Տերը հոգ է տանում այդ ժամանակի և այդ հնարավորության մեջ մեզ հետ տեղի ունեցող, մեզ պատահող բոլոր իրավիճակների համար։
Եվ այդ բոլոր իրավիճակներն ունեն մեկ պատասխան եւ մեկ ապահովություն. Թույլ տվեք, որ ամբողջ երկրի Տերը լինի ձեր առջևում։ Խորհուրդը ստիրոջից չանցնեք, երբեք։ Մարդիկ կան ասում են առաջ Տերը, բայց անում են իրանց կարծիքը։ Առաջ Տերը եւ մի քանի օր առաջ միգուցե մեր քույրիկը այստեղ նստած է, չասեմ ով երբ, որ իմ մոտ էր եւ ասում էր, երբ որ ինչ որ որոշում էին կայացնում իմ երեխաները, ես հարցրեցի, իսկ ստիրոջը հարցրել էիք Տերը, ասել է արեք այս բանը։ Ասում է իրանք ասեցին, մի խառնվի, թողեք ինչ ենք անում։ Եվ հետո երբ որ ձախողվեց, ասում է ես իրանք ասեցի, ես ձեզ չասեցի, ստիրոջից հարցրեք, նոր արեք։ Առած ստիրոջը հարցնել, շատերը մեծ, իրանց գլխից մեծ բաներ են անում եւ մնում են այդ իրանց գործերի փլատակների տակ։ Մի արեք առանց ստիրոջ, մի արեք ոչինչ։ Հարցրեք ստիրոջը, Տերը խոսում է։ Ուզում ես կողքինի տասա, իմ Տերը խոսում է եւ պատասխանում։ Իմ Տերը խոսում է եւ պատասխանում։ Ուղղակի բաց արեք ձեր ականջները լսելու նրա խոսքը։ Մենք հոգու ականջներով, մեր հոգու աչքերով պիտի նրան տեսնենք ու նրան լսենք։ Մեր Տերը պատասխանում է, գնացեք ու հարցրեք։ Տերը կերպեր ունի խոսելու։ Նրանք պիտի հասկանային, որ Աստծո ներկայությունը իրենց հետ է, նրանք պիտի դա իմանային, պիտի թույլ տային, որ տապանակը լիներ առջևում, որ առաջնորդ էր, որովհետև այդ ճանապարհը չէին գնացել ոչ երեք և ոչ էլ առաջի օրը, կամ ոչ էլ երբևէ։ Ես հավատում եմ, որ այս տարի մեզանից շատերը հանդիպելու են իրավիճակների, որին չեն հանդիպել երբևէ։ Թող լինի դա լավ իրավիճակներ, բայց երբեմն պատահում անցանկալի իրավիճակներ։ Թե լավը դիմավորեք, տիրոջը ձեր առաջ տեսնելով, թե դժվարություններին հանդիպելով, տիրոջը միշտ տեսեք ձեր առաջին։ Կարդացեք 22-րդ Սաղմոսը, որ ասում էր, թե գուզ Բասանի եզները հարձակվեցին իմ վրա, բայց ես միշտ նրան տեսնում էի իմ աչքի առաջ։ Նրան միշտ տեսեք ձեր աչքի առաջ, հարցրեք Տեր, ոչ թե կասկածեք, ոչ թե բամփասեք, քննադատեք, դժգոհեք, այլ ուղղակի երբ որ կհանդիպեք ան ելանելի իրավիճակի, հարցրեք, ուր ես Տեր, օգնի։ Սաղմոս 2-ն ահաղակում էր, Տեր հասի, Տեր փրկի, որովհետև արդարները պակասեցին, Տեր աղետ է, հոգևոր աղետ, արդարությունը պակասել է, Տեր հասի։ Ամենամեծ աղետները սկսում են հոգևոր աղետներից։ Մեր երկրում այսօր չեր լինի ֆինանսական, տնտեսական և մնացած աղետները, եթե չլիներ հոգևոր աղետները։ Փառք տիրոջը, որ մենք այսօր հնարավորություն ունենք այս նոր ժամանակահատվածը մտնելուց առաջ մեր առջև ունենանք այս նպատակը, Աստված միշտ մեր առջևում թող գնա։ Ամեն, փառք տիրոջը։ Տերը միշտ պիտի մեր տեսադաշտում լինի։ Նրա առաջնորդության և նրա ներկայության կարիքը մենք ունենք միշտ։ Հենց հիմա, որ դու նստած ես այստեղ։ Հիշում եք, ես մի օր պատմեցի հովիվը, որ պատգամի ժամանակ մեռավ։ Տիրոջ ներկայությունը մեզ պետք է ամեն օր։ Դե ես ուրիշ պատմություն խոմ չէի պատմի, որ ինչ որ մեկը եկեղեցու աթոռում նստած էր, աթոռին նստած էր ու այդ բանը պատահեց։ Հաջորդ անգամ կարող է հանկարծ էլ մարդ չգար ժողովի։ Բայց իմ պատմած պատմությունն իրական պատմություն էր։ Բայց եթե փնտրեմ, կգտնեմ նաև ուրիշ պատմություններ էլ, բայց ես չեմ փնտրի ու չեմ գտնի։ Եղեք ապահով տիրոջ տան մեջ էլ, եթե տիրոջը ձեր առաջ ունենաք։ Ամեն։ Փառք տիրոջը, մենք պիտի իմանանք, որ եթե Տերը մեզ հետ չլինի, եթե նա մեզ չառաջնորդի, մենք կտեսնենք վարարած մինչև ափերը հորդանանները և խիստ կվախենանք, ինչպես Պետրոսը մի օր։ Տեր, եթե դու ես ասա, որ ես քո մոտ կամ ջրերի վրայով, Տերը
անհնարին ոչ մի իրավիճակ չունի եւ ասեց արի եւ Պետրոսն իջավ ու համարձակ Տիրոջը նայելով գնում էր Տիրոջը ու հանկարծ թե ինչու հայացքը Տիրոջից հետ դարձրեց ու նայեց ալիքների մեծությանը հզորությանը եւ երբ որ հայացքը Տիրոջից հետ դարձրեց ինքը սկսեց սուզվել եւ Տերը ձեռքը մեկնեց նրան բարձրացրեց Իմ սիրելի քույրեր եղբայրներ, Տիրոջը ունեցեք միշտ ձեր առջև։ Ես նորից ասեմ, Տիրոջ ներկայությունը անհրաժեշտ է, առանց Տիրոջ ներկայության մենք ոչ մի տեղ չենք հասնի։ Այս շատ վտանգավոր գետն անցնելու սկզբում Տերը Մի քանի բան Իսրայելին ասեց։ Ես 3 տեղ ուզում եմ կարդալ այս 3-րդ եւ 4-րդ գլուխներից։ 3-րդ գլխի 6 համարը։ Հեսուն ասեց քահանաներին, թե վեր առեք ուխտի տապանակը եւ անցեք ժողովրդի առաջը, եւ նրանք վեր առան ուխտի տապանակը եւ գնացին ժողովրդի առաջիցը։ Սա 3:17-ը։ Եվ Տիրոջ ուխտի տապանակը վեր առնող քահանաները Հորդանանիցը եւ բոլոր Հորդանանի միջից ցամաքի վրա հաստատ կանգնեցին եւ բոլոր Իսրայելը ցամաքով անցկացվեց մինչեւ որ բոլոր ժողովուրդը Հորդանանով անցնելը վերացավ եւ 4 վերջացրեց եւ 4:11 համարը եւ երբ որ բոլոր ժողովուրդը անցնելը վերջացրեց այն ժամանակ Տիրոջ տապանակը եւ քահանաները ժողովրդի առաջն անցան ալելույա նայեք տեսեք ինչ հրաշալի է ես միշտ ասել եմ Աստվածաշունչը պատմությունների գիրք չի, Աստվածաշունչը օրենքների, չափանիշների ու սկզբունքների գիրքը։ Նախ առաջինը։ Հեսուն պատվիրեց. «Վերցրեք ուխտի տապանակը եւ անցեք ժողովրդի առաջը»։ Այսինքն՝ Տիրոջ ներկայությունը միշտ Տիրոջ հանձնարարությունը կատարողների արչևից գնում է։ Փորձության ժամին, երբ որ պիտի անցնեին, Տերը պատվիրել էր. «Մտեք գետը, բայց գետը չանցնեք, ժողովրդին թողելով գետի մեջ»։ «Մտեք գետը եւ գետի մեջ տեղում կանգնեք այնտեղ»։ Քո փոթորիկների մեջ Տերը խոստացել է. «Եթե ջրերով անցնես, դու չես խեղդվի, որովհետև ես քեզ հետ եմ այդ ջրերի մեջտեղում ցամաքի վրա կանգնած»։ «Եթե կրակի միջով անցնես, դու չես այրվի, որովհետև ես չորրորդս, Աստծո որդիս, կրակի մեջ եմ, կրակը սանձահարողը, որ ձեր մազերից անգամ կրակի հոտ չի գալու»։ Եվ ասում է, երբ որ ժողովուրդը կվերջացնի այդ վտանգավոր գետանցը, ժողովրդից առաջ մտեք ու կենտրոնում կանգնեք, հետո որ ժողովուրդը վերջացնի, ժողովրդից հետո գնացեք եւ նորից անցեք ժողովրդի առաջը։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Ուրախությունս, ավետիսս հետեւյալն է. Քո դժվարությունների մեջ նա քեզ հետ է լինելու։ Նա քո կողքին է լինելու։ Քեզանից առաջ մտնելու է քո դժվարությունների մեջ, ամենադժվար ու վտանգավոր տեղում ինքը քեզ հետ է լինելու, երբ որ քեզ հանի, քեզ նորից կառաջնորդի։ Չի թողի այնտեղ մենակ։ Ալելույա։ Ես ուզում եմ այս հույսով մենք սկսենք այս տարին, այս հավատքով, այս որոշումով։ Ապագային մենք պետք է նայենք անվախ։ Ինչ կբերի, ես չգիտեմ, թող լավ բաներ բերի։ Բայց եթե դժվարություններ լինեն, ինքը լավ բանը, ուրախությունը, խաղաղությունը, արդարությունը մեզ հետ է, մեր կողքին, եւ խոստացել է, չեմ լքի ես ձեզ եւ երեսի չեմ թողի։ Ամեն։ Նա ասում է, ձեզ հետ կլինեմ միշտ։ Նա մեր Էմանուելն է։ Փառք Տիրոջը։ Սա այս պատմությունը, որ ես կարդում եմ, իմ եւ քո պատմությունն է։ Եվս մի բան, որ Տերը պատվիրում էր, Հեսու 3-րդ գլխի 5-րդ խոսքը։ Եվ Հեսուն ասեց ժողովրդին՝ «Սրբեցեք ձեր անձերը, որովհետև Տերը եկու ձեր միջումը հրաշքներ է անելու»։ Լսեք ուրախadir։ Մենք իրավունք չունենք, Աստծո ճշմարտությունները ընտրությամբ ներկայացնենք։ Աստծո ճշմարտությունները ամբողջությամբ պետք է ներկայացնենք։ Երբ որ ես ասում եմ ձեր նեղությունների մեջ, Տերը ձեզ հետ պիտի լինի, դուք ուրախ եք եւ ասում եք «Ամեն»։ Եվ ճիշտ էլ անում եք, որովհետև իմաստուն եք։ Բայց ես հիմա մի ուրիշ կարևոր ճշմարտություն պիտի ասեմ, որը հիմքն է լինելու եւ երաշխավորը, որ դա տեղի ունենա։
Տերն ասում էր. Որպիսի ես ձեզ հետ լինեմ, սրբեցեք ձեր անձերը. Ո, ալելույա! Ինչ հրաշալի է իմ Աստվածը. Սրբեցեք ձեր անձերը, որ եւ ձեզ համար հույս լինի, եւ այս ժողովրդի համար հույս լինի. Ասում եմ ձեզ, 2016 թվականը մեր երկրի համար, ոչ միայն, բայց նաև մեր երկրի համար շատ ճակատագրական տարի է լինելու։ Մենք մեր աղոթքներով, մեր բարեխոսություններով, մեր արդարությունով, սուրբ ձեռքեր դեպի Աստված բարձրացնելով, պիտի կանգնացնենք ամեն առհավիրք այս ժողովրդի նկատմամբ։ Ամեն։ Ալելույա։ Ալելույա։ Բարձրաձայն շատ բաներ չասենք, մենք չգիտենք էլ ինչ կլինի, բայց լավ գիտենք, որ եթե մեզ դարերի ընթացքում երկու գերտերություններ նեղել են ու Հայաստանը բաժանել են, ռուսը Հայաստանի, տաճկը Հայաստանի, հիմա այդ ռուսը եւ տաճիկը կարծես թե մոտ ապագայում պիտի աղոթենք, որ հայերի հանդեպ դավադրություն չկազմակերպեն։ Որովհետև իրանք ուրիշ խնդիրներ պիտի լուծեն։ Ամեն։ Հայաստանը պիտի բարձրանա, որովհետև մենք կանք աղոթող սուրբ ձեռքեր բարձրացնող Հայաստանի համար։ Ալելույա։ Հայաստանն ապագա ունի։ Ես պիտի աղոթեմ, որ բոլոր գերտերությունների որոշումների մեջ Աստված իր մատը խառնի եւ Հայաստանի համար բարենպաստ որոշումներ կայացնեն։ Ես դրա համար պիտի աղոթեմ եւ պիտի հորդորեմ, որ դու ել միանաս այդ աղոթներին։ Ալելույա։ Աստղագուշակները, թե չգիտեմ ինչ գարասկոպները այս տարի, չգիտեմ ինչ կապիկի տարի են հայտարարել, կարծես թե նորությունն է, միթե նորությունն է։ Այ քեզ բան, ես հիշում եմ, դեռ ապրել եմ, երկար ապրել եմ կոմունիստների ժամանակ եւ համատարած կապիկություններ, համատարած թող ինձ մեղադրեն, եթե ես սխալ եմ ասում, հետո կոմունիստները գնացին, եկան դեմոկրատ կապիկները, թե հիմա ինչպիսիներն են, ես չգիտեմ, բայց կապիկությունը շարունակվում է։ Աստված դադարացնի, աղոթենք, որ Աստված ողորմություն անի։ Նրանք, ովքեր կոչված են այս ժողովրդին պաշտպանելու, իրենց շահը չփնտրեն, այլ իրենց շահը վնասեն ու այս ժողովրդին պաշտպանեն։ Իսկ ես ուրիշ կերպ չեմ կարող այս ժողովրդին պաշտպանել, բացի նրանից, որ իմ ձեռքերը, սուրբ ձեռքերը միշտ բարձրացնեմ առաստված եւ բարեխոս եմ իմ ժողովրդի համար, սկսած թագավորից, սկսած իշխանավորներից, բոլորի համար։ Լսեք, մի բան փասեք, ի սեր Աստծո, մի դժգոհեք, թողեք, դա օգուտ չի, օգուտ չի, այնքան դժգոհողներ ու փամփասողներ կան, այո, ամեն ինչ չի լավ, բայց մենք միթե դրա համար ենք կոչված, միթե չկա լուսավոր կետ, որի համար փառք տանք Աստծուն։ Աստված 15 թվականը պահեց, որ պատերազմ չեղավ լայնամասշտաբ, սրա համար չկոհանանք։ Կորուսների համար ցավանք, ափսոսենք, լացենք, բայց աղոթենք, որ 16 թվականին կորուսներ չլինի։ Որովհետև մեզանից է գնում, որովհետև մերոնք են այնտեղ։ Մի փոքր ազգ ենք, բոլորս իրար բարեկամ, փոքր ժողովուրդ ենք, մեր զավակները պիտի ապահով ապրեն, դրա համար ես կամ որ աղոթք անեմ, սուրբ ձեռքեր բարձրացնեմ առաստված։ Ամեն, ամեն, ամեն։ Ասում էր, պատրաստեք ձեր սրտերը, պատրաստեք, այսինքն հոգևորապես պատրաստեք, ձեր հոգևոր սրտերը պիտի պատրաստվեն, որովհետև միայն այս պարագայում Տերը խոստանում էր հրաշքներ, սրբեցեք ձեր անձերը, որովհետև ձեր միջում հրաշքներ պիտի պատրաստեն։ Ուշադիր լսեք, սա կարելի ասել շատ կենտրոնական միտքը, առանց սրտերը հոգևորապես պատրաստելու ոչ ոք հրաշք չի տեսնի, առանց սիրո եւ սրբության ոչ ոք Աստուն չի տեսնի։ Ասեք, որ դա ավետարանի ճշմարտությունն է, ես չեմ որինում։ Սրբեք ձեր սրտերը, սրբեք ձեր սրտերը, որպիսի ձեր մեջ հրաշքներ անեմ։ Սիրելիներ, դուք չեք կարող կեղտոտ բաների հետ խաղալ ու հանկարծ փոթորիկի ժամանակ
Էլ ջուր չի լինի, որ ձեռքներդ լվանաք, որ վերև բարձրացնեք։ Միշտ ձեր ձեռքերը լվացած պահեք Հիսուս Քրիստոսի սուրբ արյունով։ Այո, սայթակում են բոլորը, բայց սայթակելուց հետո մի մնացեք ձեր ճահճի մեջ, վեր կացեք, լվացվեք Հիսուսի արյունով, սրբվեք, խոստովանեք, դարձեք արդարության ճանապարհների։ Սրբեք ձեր անձերը, որ ձեր մեջ հրաշքներ անեմ։ Այս տարի ես որոշել եմ, սրբեմ իմ անձը, որ Տերը, ես սպասում եմ, որ Տերը իմ կյանքում հրաշքանի։ Ես իմ կյանքում հրաշքի կարիք ունեմ, պիտի սրբեմ իմ սիրտը, որ Տերը հրաշքանի։ Ամեն, էլ ուրիշ մեկը կա, ասեք ամեն, ասեք ես եմ, ես հրաշքի կարիք ունեմ, ես հրաշքի կարիք ունեմ, ես հրաշքի կարիք ունեմ, ես հրաշքի կարիք ունեմ, սրբի քո անձը, սրբի քո սիրտը, սրբի քո միտքը, հավատքը թող ամրապնդվի, Տերը պատրաստվում է քո կյանքում հրաշք անելու, ամեն, փառք Տիրոջը, օրհնյալ լինի նա, որ ծնվեց ու հայտնվեց, ալելույա, չթողեք այդ հնարավորությունը ձեր կողքով անցնի, օգտվեք այդ հնարավորությունից, Եվ թող այս տարի ձեր կյանքում հրաշքներ տեղի ունենա։ Ամեն, ամեն։ Վախով մի մտեք այս տարի եւ մի ասեք, չգիտենք ինչ կլինի, այո, չգիտենք ինչ կլինի, բայց մի բան գիտեմ, Տերը ինձ հետ է։ Ամեն։ Եթե մենք պատրաստ չլինենք, եթե չսրբվենք, եթե չնվիրվենք, ոչ մի հրաշք էլ չենք ունենա։ Շատ հայտնի մի դոկտոր, վերջացնում եմ, դոկտոր Վիրաբույժ Քելլի ազգանունով, բժշկական համալսարանն ավարտելու օրը գրել է իր օրագրում. Ես նվիրում եմ ինձ, իմ ամբողջ ժամանակը, իմ ամբողջ ընտունակությունները և ձգտում եմ Աստծուն, օրհնյալ Տեր, սրբացրու ինձ, որ դու կարողանաս գործել իմ միջոցով, ինձ մի տուր այս աշխարհի հաջողությունը, որ ինձ կհեռացնի փրկչից։ Դու կուզենաս այսպիսի գրառում անես, դու կուզենաս այսպիսի աղոտ կանես, ո, շատերը կարծում եմ կդժվարանան, ինձ մի դուր այս աշխարհի հաջողությունից, ու, մենք հաջողություն ենք ուզում, ամենամեծ հաջողությունը Տիրոջն ունենալն է, Տիրոջ աչքի առաջ արդարությամբ ապրելն է, ալելույա, և հեսու 3:13-ը կարդամ ու վերջացնեմ, Եվ երբ որ բոլոր երկրի Տեր Եհովայի տապանակը վերառնող քահանաների ոտների թաթերը Հորդանանի ջրերի մեջ մտնեն, Հորդանանի ջրերը կկտրվեն, վերևից իջնող ջրերը կարկարոտի պես կկանգնեն։ Տերն ասում էր, մտեք այն ժամանակ, երբ որ Հորդառատ է, դեռ չի կան։ Հասկանում եք, մենք երբեմն բանի մեջ ենք մտնում, որ չգիտենք ինչ ա լինելու սրա վերջը։ Մեծ հավատքի դավանությունից մինչև մեծ տանուլ տալ իրարից մեկ փոքր գիծ ապաժանում, մեկ վարկյան, դու երբեմն մտնում ես, այ հենց էստեղը հավատացյալի ու անհավատի տարբերությունը, հավատացյալն ասում է, ինչ էլ լինի, ես Տիրոջն եմ վստահելու, եւ վերջ, հովն ասում էր, եթե նա ինձ սպանի էլ ես նրան եմ վստահելու, իսկ անհավատները անմիջապես դիմում են էստեղ, դիմում են էնտեղ, ես պատմություններ գիտեմ, բոլորովին վերջերս էլ, կանչում են քրիստոնյաներին աղոթելու, քրիստոնյաները գալիս են, աղոթում են, ոչինչ չի լինում, թեղի պիտի լինի, մարդիկ չեն դառնում դեր կուրքերից, պետք է ինչ-որ բան տեղի ունենա իրանց հետ, եթե քրիստոնյաներն եկան, ենել անխել քրիստոնյաները չեն ասում, առաջինը դարձեք ձեր կուրքերից Աստծուն, հետո խոստովանեք ձեր մեղքերը, և հետո խոստացեք, որ կծառայեք Տիրոջը, դրանից հետո ես կաղոթեմ, որ Տերը բժշկի, դե լավ, եթե քրիստոնյաներն եկան, չբժշկվեց, հիմա էլ գնացինք կուրքերի մոտ, թուղթու գիր, չգիտեմ, խավարի ծառաներ խոմ լիքն են։ Թող Տերը իմ երեխում բժշկի ու միջոցը, թող իմ երեխեն բժշկվի ու միջոցը ուզում է բժշկվի, ոչ, ոչ, ես Տիրոջն եմ ապավինում, Տիրոջն եմ ապավինում, ամեն, փառք Տիրոջը, խիզախություն ա պետք ու հնազանդություն, Տերն ասում ա մտի ես մտնում եմ, Տերն ինձ ասում համարձակ մտի ես տարի, ես քեզ հետ եմ, նորից կրկնեմ, թե ինչ կբերի ես տարին, ինչ կտանի, Տերն ինձ հետ ա լինելու, եթե Աստված ինձ կյանք տա մինչև այս տարվա վերջը, վերջի օրը, որ հանդիպենք իրար հետ, ես նորից կասեմ, քե
ես կասեմ, վստահ եղի կասեմ, հիշի, գրա ռումարը, ես կասեմ, այս ամբողջ տարվա ընթացքում Տերն ինձ հետ էր։ Ես նա ասելու եմ, որովհետև նա ինձ չի թողի երբեք, նա ինձ հետ է լինելու միշտ, որովհետև նա չի փոխվում, նա չի խաբում։ Այո, Աստված հրաշքանելու համար մեզանից պահանջում է բաներ, որ մարդկային մտածելակերպի համար երբեմն անիմաստություն է։ Այս տարի, եթե մենք իրոք ուզում ենք Աստծո գերբնական հրաշքները տեսնել, պիտի հնազանդվենք Աստծուն և խիզախենք։ Ամեն։ Հավատքը խիզախություն է պահանջում։ Մտի ջուրը դեռ, այ որ ասում ջուրը չտեսած բոբկանում ես։ Կարևորն է ստեղ ջուրը չտեսած բոբկանալը չի, կարևորն է ստեղ ջուրը տեսնելուց բոբկանալն է, հալելույա։ Բոբկացեք, եթե Տերն ասել է անցեք, մի վախեցեք, անցեք։ Փառք Տիրոջը։ Եթե մենք հնազանդվենք Աստծո կամքին և խոստումներին նա ցույց կտա իր հրաշքները, եթե ուզում ենք լինել երջանիկ Քրիստոսում, պիտի հավատանք նրան, հնազանդվենք նրան և վստահենք նրան, հալելույա։ Ես ուզում եմ նրա հետ երջանիկ լինեմ։ Նորից կրկնեմ, ուզում եմ իմանաք, հավատքի հակառակը դա անհավատությունը չի, գոնե ապագայի կտրվածքով, դա վախն է, մենք պիտի վախ չունենանք, նորից ասեմ, մենք չգիտենք, թե ինչ կբերի կամ ինչ կտանի ապագան, 2016 թվականը մասնավոր, և ինչ կտա մեզ այս տարին, բայց գիտենք մի բան, ներկան և ապագան, նաև անցյալը իմացող Աստծուն վստահելը լավագույն գործն է, որ մենք կարող ենք անել։ Ամեն։ Նա գիտի իմ անցյալը, գիտի իմ ներկան և գիտի իմ ապագան։ Էլ ուրիշում վստահեմ, որ գիտի և անցյալը, և ներկան, և ապագան։ Կայլ ուրիշ մեկը, որ գիտի ապագան։ Հալելույա, Փառք Տիրոջը։ Ես որոշել եմ վստահել նրան, հնազանդվել նրան, հավատալ նրան։ Ես հավատում եմ, որ նա կարող է մեզ ազատել և պաշտպանել և իր խոստումքներն իրականացնել մեր կյանքում։ Մենք ապագային պիտի պատրաստվենք ներկայում, այսօր։ Մենք ապագային պատրաստվեցինք մեր սերմերը ցանելով զոհաբերություններով։ Մենք ապագային պատրաստվեցինք այսօր նրան երկրպակելով հոգով և ճշմարտությունով։ Մենք այսօր պատրաստում ենք մեր հույս Աստծո վրա դնել, որ ապագան լինի ապահով։ Ալելույա, ալելույա։ Հավատքով Աստծո որդու Հիսուս Քրիստոսի միջոցով մենք ձեռք ենք բերում ամենամեծ անվտանգությունը, պաշտպանությունը և ապահովությունը։ Ամեն։